Ողջունում եմ բոլորիդ, սիրելիներ, եւ իրապես փառք եմ տալիս Աստծուն, որ այս հնարավորություն ունենք, այս առիթն ունենք ամեն անգամ գալու Աստծո առաջ եւ մեր աղոթքներով, մեր փառաբանությամբ, խոսքով Տիրոջը մեծարալու։ Ապրում ենք մի շրջանում, մի ժամանակահատվածում, որ իրապես տեսնում ենք, թե ինչպես է շարունակ չարը գործում եւ այս ամեն ինչի մեջ այո տեսնում ենք, որ Տերը թույլ է տալի եւ Տերը իր նպատակն ունի։ Տերն իր գործն ունի, բայց մենք որպես քրիստոնյաներ պետք է աղոթենք խաղաղության համար։ Խնդրեմ ընդհանրապես այս շաբաթվա ընթացքում աղոթեք ուկրաինացիների համար եւ ընդհանրապես այն ինչ որ հիմա կատարվում է, որովհետեւ վտանգը մեծ է պատերազմի Եվ ցավոք սրտի եմ ասում, շատ հայեր ոգևորված են այդ պատերազմով, ասում են, հեսա երբ է ռուսը մտնելու, տա ջարդի փշրի, իրեք նախ եւ առաջ եթե զուտ նայեմ առանձին, չնայեմ որևիցե պետությունների, որևիցե ինչ որ ազգերին, որպես քրիստոնյա մենք չենք կարող ուրախանալ պատերազմների հետ կապված, որտեղ պատերազմը միշտ բերում է իր ցավ Վիշտ, ու որևիցե լավ բան ընդհանրապես այդտեղ չկա։ Ու կապ չունես մարդիկ այս ազգը ինչ որ մեկին օգնելա, չի օգնել պատերազմի ժամանակ մեր նկատմամբ ոնց են վարվել, նման բաները նույնն է ոնց որ մենք ասենք չարին չարով ենք պատասխանում, ինչով ենք տարբերվում ուրիշ մարդկանցից։ Մենք ոնց կարանք ուրախանանք ցնցանք, եթե պատերազմի վտանգ կա։ Եվ ասեմ այդ պատերազմի վտանգը մենակ չի սահմանափակվելու Ռուսաստանով։ Այնքանով վտանգը կա, որ Հայաստանը կներգրավի նաև շատ հնարավոր է այդ գալիք պատերազմին, եթե այդ ամեն ինչը տեղի ունենա։ Որովհետև մենք մի զինվորական դաշնակցության մեջ ենք, եւ եթե լուրջ պատերազմ սկսվի, շատ հնարավոր է նաև հայերը դրա մեջ մասնակցություն ունենան։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ կարճ կերպով մտածում են, որ դա ինչ որ, չգիտեմ, մեր հետ կապ չունի, մեզանից հեռու մեր գործը չի, Ես սպասում են կարծես երբ է լինելու պատերազմին, տպավորությունը ոնց որ մենք հեչ պատերազմով չանցանք, մենք որևիցե խնդիր չունեցանք, քիչ է մենք ցավ ենք քաշում, հիմա այդքան սքավոր մայրեր, սքավոր ընտանիքներ կան, հիմա անհամբեր սպասում ենք, թե ուրիշ պետությունում երբ այդ պատերազմը սկսվելու, որ չգիտեմ ինչ մխիթարություն ենք ստանալու ընդհանրապես դրա մեջ չգիտեմ։ Դրա համար խնդրում եմ, որ մենք իրապես աղոթենք, որտեղ վտանգը մեծ է, Եվ այն աստիճան այն ամեն ինչին որ հասնում է այդ լարվածությունը, ինչ որ կերպ պետք է ավարտվի, ինչ որ կերպ ինչ որ մեկը պետք է հետ քայլ անի, բայց այս պայդրությամբ ես չեմ տեսնում, որ որևիցե մի պետություն, որևիցե մի իրավիճակի հետ կապված հետ քայլ է արվելու։ Չեմ մտնելու քաղաքականություն, չեմ մտնում ինչ որ բաներին, բայց երբ որ գերտերությունների ղեկավարներ հրահանգում են, որպեսզի իրենց պետության քաղաքացիները դուրս գան այդ երկրից։ Ուրեմն ինչ որ մի բան կա հենց այնպես նման պետության ղեկավարներ բարձր մակարդակով նման հրահանգներ չեն տալիս։ Ու այս վերջերս նույնիսկ Ռուսաստանը ինքը հյուպատոսությունը կամ դեսպանատան բավականին շատ աշխատողների ընտանիքներին արդեն իսկ որոշում է կայացել, որ պետք է դուրս գան Ուկրաինայից։ Չգիտեմ Աստված իրապես թող ողորմած գտնվի եւ իր կամքի համեմատ թող խաղաղություն լինի, մենք էլ որպես քրիստոնյաներ աղոթենք խաղաղության համար։ Երբեք չձգտենք պատերազմի, չուրախանանք ուրիշ ինչ որ իրավիճակներում այդ պատերազմական սրումներին բաներին, որտեվ իրականում վերևներում մարդիկ ինչ որ որոշումներ են կայացնում, բայց տուժվում է պարզ սովորական ժողովուրդը, որ ուղարկում է իր զինվորներին սահման եւ մնացած վայրերում։ Դրա համար խնդրում եմ, որպես եկեղեցի, որպես քրիստոնյաներ աղոթքի մեջ լինենք։ Կարիքը դրա շատ կա, որպեսզի Տերը ողորմած գտնվի։ Նաև աղոթենք շատ քույրերի եւ եղբայրների համար, որտեղ նորից բավականին շատ հիվանդներ ունենք ու այս հիվանդությունը համատարած է թե Հայաստանում, թե նաև մեր եկեղեցու շրջանակում, որպեսզի Տերը այցելություն անի ու ողորմած գտնվի։ Միաբան լինենք, մեկտեղ հավաքվելը չթողնենք ու այս միաբանության մեջ Տիրոջը պաշտենք։
Սիրելիներ, պետք է շարունակենք այն թեման, ինչ որ անցած Կիրակի սկսել է, եթե կհիշեք, խոսում ենք, թե ինչպես պետք է մոտենանք Աստծուն։ Նախ եւ առաջ մի փոքր ուզում եմ վերհիշենք այն ամենը, ինչ որ արդեն իսկ ասել եմ, որովհետեւ այդ առաջի քայլը, ինչ որ տեղի է ունենում Քրիստոսի միջոցով, կհիշեք, երբ որ Լևոն եղբայրս էլ հիշեցրեց, ասեց, մենք հիմա համարձակություն ունենք, հնարավորություն ունենք Քրիստոսի արյամբ մոտենալու Աստծուն։ Հրյաների համար, հրյաների մտածելակերպի եւ ուսուցման մեջ նման հնարավորություն երբևիցե որևիցե մեկը չէր ունեցել, որտեղ կար հստակ բաժանում Սուրբ Աստծո եւ ժողովրդի միջև։ Եվ հիմա ասում է Քրիստոսի միջոցով մենք հնարավորություն ունենք ինչ անելու, Աստծո առաջ գալու։ Դա համար այդ ճանապարհն անվանում է Եբրայեցիս նամակի հեղինակը նոր ճանապարհ եւ կենթանի ճանապարհ, որտեղ մինչև այդ այլ ուրիշ ճանապարհ չկար։ Եվ ինչպես որ Հովանու ավետարանում կարդացինք, Հիսուսն ասեց. «Ես եմ ինչը, ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, եւ ոչ ոք չի կարող մոտենալ Հորը, եթե ոչ ինձանով»։ Հետևաբար այս խոսքերը լոկ ուղակի խոսքեր չեն։ Սա է այն ճշմարտությունը, որը որ մենք եւս մեկ անգամ հստակ տեսնում ենք Եբրայեցիս նամակի մեջ, որ այլ ճանապարհ, այլ հնարավորություն ընդհանրապես չկա։ Չկա ուրիշ միջոց։ Եվ կապ չունի ինչ կյանքով ես ապրել, կապ չունի ինչքան բարի ես եղել, լավ գործեր ես արել, այս ամեն ինչ ընդհանրապես կապ չունի, որտեղ ճանապարհը միմիայն ում միջոցով է, Քրիստոսի միջոցով է, Հիսուս Քրիստոսի միջոցով է։ Դա համար սիրելիներ, այո, երբ որ մենք Քրիստոսն ունենք, մենք հիմա հնարավորություն ունենք այստեղ, այս դահլիճում Տիրոջը պաշտելու։ Առաջ որևիցե մեկը նման հնարավորություն չուներ։ Բայց հիմա մենք այս առանձնաշնորհումն ունենք, մենք այս հնարավորությունն ունենք Տիրոջ առաջ գալու, ում միջոցով Հիսուս Քրիստոսի։ Բայց այո, Տերը փրկում է, Տերը կանչում է, բայց Տիրոջ գերիշխանությունը չի ազատում մեզ ինչից, պատասխանատվությունից։ Մենք էլ ունենք պատասխանատվություն քայլելու, թե ինչպես ենք քայլում, ինչպես ենք մոտենում Աստծուն։ Եվ անցած Կիրակի խոսեցինք, որ նախ եւ առաջ պետքա տեսնենք ինչ շարժառիթով ենք մոտենում, որն է մեր նպատակը, որովհետեւ կան մարդիկ, ովքեր կարծես մոտենում են Աստծուն, Աստծուց ինչ որ բան ստանալու, շահելու։ Տեր, դե ես քեզ կհետևեմ, դու էլ սա ինձ տուր։ Եվ ինչպես որ Հիսուսն ասեց, այդ մարդկանց Տերն ասեց՝ մի եկեք։ Մի եկեք իմ հետևից, որտեղ ուրիշ բանի համար է գալի։ Մեկը տան համար էր գալի, մեկը ուրիշ բանի համար էր գալի, ասեց՝ ձեր գործը չէ։ Ճիշտ շարժառիթով չեք գալիս։ Եվ ինչպես որ այն մոգը, Սիմոն մոգը, որ փորձում էր Սուրբ Հոգու պարգևները գնել, նորից տեսնում ենք ոչ ճիշտ շարժառիթ։ Երկրորդը լիարժեք վստահությամբ, որտեղ եթե հավատք կա, հավատքը պետք է արտահայտվի ինչով, վստահությամբ։ Որտեղ չկա վստահություն, այնտեղ չկա հավատք։ Ասեմ, որ այդ վստահությունը նույնիսկ դուք հենց հիմա կիրառել եք, գիտեք ոնց։ Երբ որ եկաք այս աթոռի վրա նստեցիք, հավատում եք, որ այդ աթոռը ձեզ կպահի, վստահեցիք աթոռի ամրությանը եւ ինչ արեցիք, նստեցիք։ Սա ուղղակի պարզ օրինակ եմ բերում, բայց մեր կյանքում, երբ որ ես ասում եմ, ես հավատում եմ Աստծուն, հավատում եմ Տեր Հիսուս Քրիստոսին որպես գերիշխան իմ Տեր ու Փրկիչ, դա նշանակում է իմ կյանքի մեջ գործնականում դա պետք է արտահայտվի երևա իմ վստահությամբ, լիակատար վստահությամբ, առանց կասկածի, առանց երկմտանքի։ Որտեւ եթե կա կասկած, կա երկմտանք, ես չգիտեմ ամեն իրավիճակներում խառնվում եմ իրար, չգիտեմ ինչ անեմ, ո՞ւր մնաց այդ վստահությունը։ Ում մնաց քրիստոնյա լինելս։ Նաև խոսեցինք, որ դրա հետ մեկտեղ շատ կարևոր է, որ մենք խոսքի մեջ լինենք, որը որ մեզ մաքրում է։ Երբ որ ասում եմ խոսքի մեջ լինել, նշանակում է խոսքը կարդանք, խնդրենք, որպեսզի Սուրբ Հոգին ինքը մեկնի մեզ եւ խոսքի միջոցով շտկի մեզ, ուղղի մեզ, որպեսզի քայլենք այն ճանապարհներով, որը որ Տերը կամենում է։ Որովհետեւ այո, փրկված մարդը կարիք ունի ինչի դաստիարակության, ինչպես որ երեխան կարիք ունի դաստիարակության։ Այն երեխային ում որ չեն դաստիարակում, ինչ են անվանում, անդաստիարակ, չէ՞։ Կարիքը կա սովորեցնելու, ուղղություն տալու։ Նույնպես եւ մենք, այո, մենք միգուցե հասուն տարիքում ենք, որոշակի կյանքի փորձառություն ունենք, բայց ոչ կյանքի փորձառությունը, ոչ իմաստությունը, ոչ մեր խելքը չի կարող փոխարինել Աստծո խոսքին, որովհետև Աստծո կամքը հայտնվում է իր խոսքի միջոցով։
Եվ մեր կյանքի ուղեցույցը միմիայն Աստծո խոսքն է, որը որ մենք ունենք որպես ժառանգություն։ Այսօր եւս 3 կետի ենք անդրադառնալու եւ շարունակելու ենք ընթերցանությունը, խնդրում եմ բացեք Եբրայեցիս 10-րդ գլուխ։ Եվ կկարդանք 19-ից մինչև 26, մինչև 25 համարները։ Եբրայեցիս 10, 19-ից 25։ Արդ եղբայրներ, քանի որ համարձակություն ունենք մուտք գործելու սրբարան Հիսուսի արյամբ, որը մեզ համար նոր ու կենդանի ճանապարհ բացեց վարագույրի միջով, որ իր մարմինն է, եւ մի մեծ քահանա ունենք Աստծո տան վրա, տեսեք առաջին նախապայմանը։ Եթե սա չկա, Աստծուն մոտենալ ընդհանրապես չկա, ընդհանրապես հնարավորությունը չկա։ Սա այն պայմանն է, որ միմիայն Քրիստոսի միջոցով նա է դուռը։ Ուրեմն նրան մոտենանք 22 համարը, ճշմարիտ սրտով, լիակատար հավատքով, մեր սրտերը չար խղճմտանքից մաքրված ու մեր մարմինը մաքուր ջրով լվացված։ Աննկուն պահենք հույսի դավանությունը, որովհետև խոստացողը հավատարիմ է։ Եվ միմյանց նկատմամբ հոգատար լինենք, սիրո ու բարի գործերին մղելով։ Եվ մեկտեղ հավաքվելը զանց չառնենք, ինչպես ոմանց սովորությունն է, այլ միմյանց քաջալերենք եւ այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտեցել է։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, փառք ենք քեզ տալիս իրապես այս գեղեցիկ օրվա համար։ Շնորհակալ ենք ով Հայր, որ մեզ կյանք ես տվել եւ հնարավորություն ունենք գալու քո առաջ քո որդու Հիսուս Քրիստոսի արյամբ, նրա միջնորդությամբ, նրա քահանայապետ լինելով Տեր։ Եվ այո, դա մեծ առանձնաշնորհում է, Տեր։ Մեծ հնարավորություն է, որ մեր աղոթքները, մեր փառաբանությունը, քո խոսքդ կարող ենք գալ քո առաջ եւ քեզ մեծարել, Տեր Աստված։ Չվախենալով, Տեր Աստված, չերկմտելով, իմանալով, որ Տեր կընդունես մեզ եւ արդեն իսկ ընդունել ես, արդեն իսկ զավակ ես դարձրել, Տեր։ Ուստի աղոթում եմ, որ այս պահը օրհնես եւ մեր սիրտը բացես ու մեր միտքը բացես, որ լսենք խոսքդ, առնենք այն, ինչ որ դու ես պատրաստել, Տեր, եւ կիրառելով մեր կյանքերում փառավորենք քեզ, որ երկնքում ես։ Այս ամեն աղոթեցի ոչ մի արժանիք չունենալով, այլ միմիայն Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Սիրելիներ, թեման շարունակվում է եւ հեղինակը եւս մի քանի կարեւոր բաներ է առանձնացնում, թե ինչպես պետք է մոտենանք Աստծուն։ Եվ երբ որ արդեն խոսեցինք սրա մասին, 4-րդ կետը, որպես շարունակություն անցած Կիրակի օրվա քարոզի, սա է, որ մենք պետքա հաստատուն լինենք հույսի մեջ։ Եկեք եւս մեկ անգամ 23 համարը կարդանք։ Աննկուն պահենք հույսի դավանությունը, որովհետև խոստացողը հավատարիմ է։ Երբ որ խոսում ենք ընդհանրապես հաստատուն լինելու, քայլելու, անց չշեղվելու, շարունակական քայլելու մեջ, կարող է տպավորություն ստեղծվի, որ այդ ամեն ինչը նորից մեր ջանքերով է լինում։ Իրականում Տերն է, որ սկսում է գործը եւ Աստված խոստացավ, որ այն գործը, որ մեր մեջ սկսեց, ինչ կանի, ավարտին կհասցնի։ Այսինքն այդ հավատարիմ մնալը, չընկնելը, հաստատուն մնալը ճանապարհի մեջ նորից գալիս է Աստծուց։ Բայց ինչպես որ ասեցի, մենք նաև մեր ինչ ունենք, պարտականությունն ունենք։ Աստծո գերիշխանությունը, Աստծո առաջնորդությունը չի ազատում մեզ պարտականությունից, չի ազատում մեզ պատասխանատվությունից։ Եվ այն ուղեցույցը, որով որ մենք հստակ կարող տեսնենք, մարդը Քրիստոսի հետ էր, թե Քրիստոսի հետ չէր, որն է ըստ այս համարի, եթե մեկը հաստատուն մնաց, ամուր բռնեց այդ հույսը, չշեղվեց, հետևաբար նա Քրիստոսինն էր։ Իսկ եթե որևիցե մեկը ինչ է անում, ընկնում է, որևիցե մեկը հետ է կանգնում, դա այն հստակ ուղեցույցն է, հստակ նշանն է, որ մարդը երբեք չի եղել Քրիստոսի հետ։ Կհիշեք մի պարզ առակ կար, որ Քրիստոս պատմեց Սերմնացանի առակը, որ սերմ ցանողը դուրս եկավ եւ սկսեց սերմ ցանել։ Սերմը խորհրդանիշ էր խոսքի։ Որոշ սերմեր ընկան քարքարոտ վայրում
Եվ ասում են ընդհանրապես, այսինքն ճանապարհին ագրավները եկան եւ կերան։ Խորհրդանիշներ դրանից հետո Քրիստոս մեկնում է, որ ասում է, դա այն մարդիկ են, որ ընդհանրապես մերժում են, ընդհանրապես իրենց համար խոսքը որևիցե արժեք, որևիցե նշանակություն չունի, ուղղակի ականջները փակ են։ Եվ սատանան գալիս ուղղակի վերցնում է։ Դրանից հետո անդրադառնում ենք եւս մի քանի տեսակի հողերի, որոնք որ մարդիկ են, ովքեր որ մեկ ընդունեցին ուրախությամբ, բայց քանի որ արմատներ չունեին, արևը ծագեց ու շուտ չորացան։ Այսինքն որոշ առումով կա ինչ որ ոգևորվածություն, մարդը գալիս է, մասնակցել է պաշտամունքի, խոսքը լսել է, ինչ որ կերպով դա իրեն հետաքրքրել է, բայց հետո կամած ինչ արել, հետ է կանգնել, որտեղ արմատներ չգցեց, որտեղ ճշմարտապես չհավատաց, ճշմարտապես չվստահեց։ Եվ ինչ է անում, նորից հեռանում է։ Երկրորդը նորից ընդունում է որոշ առումով քայլեր ենք տեսնում կյանքի մեջ, ասում է, բայց փշերը ինչ արեցին, խեղտեցին։ Դա էլ առօրյա մեր հոգսերն են, մեր դժվարություններն են, մեր խնդիրներն են, որոնք որ երբ որ գալիս են մեր կյանքում, մարդը նորից ամուր հիմք չունի, Քրիստոսը չունի, ինչ է անում, 1-2 գալիս է դեպան, բայց հետո արդեն ինչ է անում, կամաց սա իմը չի։ Ես իմ հոգսերով կապրեմ։ Իրականում այս բոլորը մեկ բան են, մարդիկ են, ովքեր որ չեն ընդունում, մերժում են մեծ հաշվով։ Մեկը ընդհանրապես ականջը փակեց, երկրորդը լսեց, բայց արմատ չգցեց, երրորդն էլ հոգսերի պատճառով հետ գնաց։ Բայց այնով որ ընդունեց խոսքը, ասում է ինչ բերեց, պտուղ բերեց։ Երբ որ կա հստակ պտուղներ, երբ որ խոսում ենք, սա պտուղների մասին է խոսքը գնում։ Մեր շարժառիթը թե ինչպես ենք մոտենում, ինչպիսի քայլվածք ունենք, ինչքանով ենք հավատարիմ, ինչքանով հավատարիմ չենք, այս ամեն ինչը այն պտուղներն են, որը որ հստակ երևում է փրկված մարդու մոտ։ Եվ այստեղ ասում են, որ այդ փրկված մարդն ով որ Քրիստոսի արյունն ունի, ինչ է անում, պետք է հաստատուն լինի։ Անխախտ պետք է լինի այն հույսի մեջ, այն դավանության մեջ, որը որ մենք ունենք։ Ինչ դավանության մասին է խոսքը գնում, ինչ խոստման մասին է խոսքը գնում։ Մինչև այդ կարդացինք, չէ՞։ Մեծագույն խոստումը հրաների համար եւ մեզ համար ո՞րն էր, որ մեր մեղքերը ինչ եղան։ Ներվեցին։ Վերջի վերջո մենք փրկություն ստացանք Քրիստոսով, որտեղ մինչև այդ որևիցե մեղք չէր ներվում, այլ ուղղակի ծածկվում էր զոհաբերություններով։ Բայց հիմա Քրիստոսով մեր մեղքերը թողվեցին եւ մեր խիղճը մաքրվեց, այլևս այդ մեղքի բեռի տակ չենք, այլևս ազատ ենք եւ հիմա նաեւ ինչ խոստում ունենք Քրիստոսի արյամբ մոտենալու ում Հորը Աստծուն։ Դրա համար ասում, որ այս հույսը, այս դավանությունը ամուր պահեք, ամուր պահեք, մի սասանվեք։ Առաջի Հովանու նամակի մեջ երկրորդ գլուխ 18 ու 19 համարները կարդանք սիրելիներ։ Առաջի Հովանու երկրորդ գլուխ 18 եւ 19 համարները։ Որդյակներ, վերջին ժամանակն է, ինչպես լսեցիք, նեռը գալիս է եւ արդեն իսկ բազում նեռեր են եկել եւ դրանցից էլ իմանում ենք, որ վերջին ժամանակն է։ Երբ որ ասում են նեռը գալու է, հակաքրիստոսի մասին է ասում, մեկը որ 7 տարվա նեղության ժամանակ է գալու, բայց դրանից հետո ասում են նաեւ նեռեր են եկել։ Նեռերը անվանում այն մարդկանց, ովքեր որ սուտ ու սմունք, սուտ վարդապետություն են տարածում։ Եվ ուշադրություն դարձեք շարունակության մեջ։ Ասում են նրանք մեր միջից դուրս եկան, ուշադրություն դարձրեք, մեր միջից ումի նկատի ունի, եկեղեցու միջից, մարդիկ էին, ովքեր որ լսել էին, սովորել էին, որոշակի գիտելիք էին ստացել եւ ինչ արեցին, ասում են, մեր միջից դուրս են եկել եւ հիմա սուտ, սխալ վարդապետություն են փոխանցում։ Եվ Հովանեսը այստեղ շատ խիստ է խոսում իրանց անվանելով ինչ, նեռ, հակառակ Քրիստոսին։ Մենք պետք է զգուշ լինենք ընդհանրապես, երբ որ խոսքը գնում է հակառակ վարդապետությունների սխալ ուսմունքի, այո մենք պետք է ամուր բռնենք այն դավանությունը, այն խոսքը, որը որ կա։ Եվ երբ որ հստակ կա շեղվածություն Աստծո խոսքից, մենք դա երբեք չպետք է ընդունենք, որովհետև առաքյալները երբեք դա չընդունեցին։ Երբեք պարզ ձևով փափուկ բարձ չդրեցին, ասին, դե բոլորս եղբայր ենք, բոլորս քրիստոնյա ենք, բոլորս հավատացյալ ենք, նման բան երբեք չենք տեսնում։ Տեսնում ենք հստակ կատեգորիկ ինչ տարանջատում ճշմարիտ վարդապետության, ճշմարիտ հավատքի եւ սուտ ուսուցիչների միջեւ եւ նրանց անվանում են ներ։ Հովանեսը նույնիսկ երկրորդ իր նամակի մեջ ասում է այս ձևի մարդկանց գիտեք, նույնիսկ ասում է բարև մի տվեք։
Ինչի, որովհետև երբ որ դու բարև ես տալի, ողջունում ես, կարծես թե ինչ ես տալիս, հնարավորություն ես տալի, որ դու չարին գործակից ես լինում, մասնակից ես լինում այն կեղծ վարդապետությանը, որը որ այդ մարդը տարածում է։ Շարունակենք 19 համարը։ Նրանք մեր միջից դուրս եկան, բայց մեզանից չեն։ Որտեղից գիտենք, որ մեզանից չեն։ Որովհետև մեզանից եթե լինեին, ապա մեզ հետ մնացած կլինեին։ Բայց պետք է հայտնի լինի, որ նրանք բոլորը մեզանից չեն։ Հետևաբար ինչպես ենք զանազանում, որն է այդ զանազանությունը, մարդիկ Քրիստոսինն էին, թե Քրիստոսինը չէին։ Նրանք ովքեր որ ինչ արեցին։ Մնացին ճշմարիտ վարդապետության մեջ, մնացին հավատքի մեջ, մնացին Աստծո եկեղեցու մեջ, նրանք են, որ Քրիստոսինն են։ Իսկ նրանք ովքեր որ դուրս եկան, պետքա որ դուրս գան եւ պետքա որ դա ցույց տարի եւս մեկ անգամ մեզ համար վկայություն լինելու, որ նրանք մեզանից չէին։ Դրա համար մի զարմացեք, որ կարան լինեն մարդիկ, ովքեր որ կարան տարիներով գան, պաշտամունքին մասնակցեն, եւ դրանից հետո ուղղակի կտրվեն եւ վերջ գնան։ Այո, որոշակի արտաքին տեսք ունեն, որ մեզանից էին, բայց երբ որ դուրս եկան, երբ որ արդեն մեր մեջ չեն, դա հստակ նշան է նա, որ մեզանից չեն եղել։ Այո, ցավոք մեզանից չեն եղել։ Ու պետք է աղոթենք այդ մարդկանց դարձի ապաշխարության համար։ Որովհետև այն մեկը, ով որ Տիրոջն ունի, ինչ անում, ամուր է բռնում այդ դավանանքը, ամուր է բռնում այդ հավատքը։ Ինչի։ Ինչի համար պետք է ամուր բռնենք այդ դավանանքը։ Ասեք բարձրաձայն։ Որովհետև հավատարիմ է նա, ով ինչ արեց, խոստացավ։ Սիրելիներ, եթե մարդկային ինչ որ խոստումներ լիներ, այս խոստումները ինձանից լիներ, ուղղակի ես ձեզ կանգնեի ու ասեի, գիտեք ինչ կա, ես կարծում եմ, եթե հավատակ կփրկվեք, ես կարծում եմ, որ ձեր մեղքերը ներված են, հա դու կարծում ես, եղբայր, բայց քո ասածը ինչ հեղինակություն ունի։ Մարդկային ասածը, մարդկային խոսքը որևիցե հեղինակություն չունի։ Բայց երբ որ խոստացողը Աստված ինքն է, Հիսուս Քրիստոսն է մեկ ու միջոցով, որ այս ամեն ինչը ստացանք, նա ասում է ինչ է, հավատարիմ է։ Ուրեմն այս ձևի հավատարիմ Աստծուն ինչ պետք է անենք։ Պետք է վստահենք, լիարժեք պետք է վստահենք ու ամուր պետք է բռնենք այն դավանանքը, որ ունենք։ Անարակ որդու վերադարձի պատմությունը գիտեք, չէ՞։ Այն ով որ անարակ էր, բայց որդի էր, այո, գնաց, վատնեց այն ինչ որ հայրն ուներ, ու երբ որ հետ եկավ, հայրը ինչ արեց։ Ընդունեց։ Որդին ինչ որ մի բան չի արել, որպեսի հայրը ընդունել, այդ դա հոր սերն էր, հոր հավատարիմ լինելը, որ նորից ընդունեց իր զավակին։ Դրա համար այո, եթե փրկված ես, եթե Տիրոջն ես, եթե նույնիսկ ընկնես, ինչ ես անելու, վերջը գալու ես, որովհետև Քրիստոսի զավակները իր ձայնը լսում են եւ իրեն հետևում են։ Մի դեպք էր պատահել, մի հայր իր որդուն թողնում է մի խանութի դիմաց եւ ասում է կես ժամով գործ ունեմ, խնդրում եմ ես դիմացը աթոռին նստի, սպասի ու հետ եմ վերադառնալու։ Ճանապարհին մեքենայի հետ կապված խնդիրներ են առաջանում լուրջ ու չի կարողանում երեխայի հետ կապնվի ու մոտ 5 ժամ ուշանում է։ Երբ որ հայրը տենց արագացած գալիս է, այն վախերով, որ միգուցե ինչ-որ խնդիր է պատահել, գնում տեսնում է, որ տղան մի քիչ անհանգիստ հետ ու առաջ քայլում է։ Երբ որ հայրը մոտենում է տղային, ասում է ոնց ես, ինչպես ես, հանկարծ մտքովդ չանցավ, որ էլ հետ չեմ գալու կամ ինչ։ Տղեն ասեց, ճիշտ է անհանգիստ էի, բայց չեմ կասկածել, որ դու հետ չես գալու։ Ասում է ինչի։ Ասում է որտեվ դու ասացիր, որ հետ ես գալու։ Գիտեք, եթե Տերը խոստացել է, մենք իրավունք չունենք այդ կասկածելու։ Եթե Տերը իր խոսքի միջոցով ինչ-որ մի բան շատ հստակ ասում է, Աստծո խոստը ասում է, որ նա հավատարիմ է, եւ այո, մենք ամեն մեկս մեր կյանքում հստակ կարող ենք վկայել, որ Տերը ինչ է, հավատարիմ է։ 5-րդը սիրելներ, պետք է ունենանք գործնական սեր։ 24 համարը կարդանք։ Եվ միմյանց նկատմամբ հոգատար լինենք սիրո ու բարի գործերին մղելով։ Գիտեք, երբ որ կտեսնեք սեր, միշտ կտեսնեք սիրո կողքը ինչ, գործեր։ Որտեվ Տերը պահանջում է ընդհանրապես գործնական սեր։ Ուղղակի խոսքեր, սեր, այս ամեն ինչը անիմաստ է, անիմաստ խոսքեր են։
եթե այդ սերը չունի ինչ գործեր։ Սերը, ինչպես որ ասում ենք, հավատք առանց գործերի մեռած է, նույնպես ստեղ։ Եթե ուղղակի սերը լոկ բառեր են, գործեր չունի, այս ուղղակի դատարկ խոսքեր են, սիրո հետ ընդհանրապես կապ չունի։ Որտեղից գիտենք, որ ընդհանրապես սերը գործնականում պետք է ապացուցվի։ Ումից ենք այդ առաջի լավագույն օրինակը տեսել։ Հոր Աստծուց, չէ՞։ Նորից ուշադրություն դարձնենք Հովանո ավետարանի առաջին նամակին։ Խնդրում եմ բացեք Հովանո ավետարան 4-րդ գլուխ 7 ու 9 համարները կկարդանք։ Առաջի Հովանո 4-րդ գլուխ 7-ից 9 համարները։ Սիրելիներ, սիրենք միմյանց, ինչու, որովհետև սերը Աստծուց է, եւ ամեն ոք, ով սիրում է, Աստծուց է ծնված ու ճանաչում է Աստծուն։ Ուշադրություն դարձնում եք, սերը որպես պտուղ կարտահայտվի այն ժամանակ, երբ որ մենք Աստծունը լինենք, չէ՞։ Որովհետև ասում է, այդ սերը հենց այնպես չի գալիս։ Այդ սերը սիրո աղբյուրն ով է, Աստված ինքն է։ Ով չի սիրում, Աստծուն չի ճանաչում։ Որովհետև Աստված սեր է։ Աստծու սերը մեր հանդեպ նրանով երևաց, որ Աստված իր միածին որդուն աշխարհ ուղարկեց, որպեսզի նրանով ապրենք։ Նրանից հետո շարունակում է խոսում է եղբոր մասին, ասում է, ինչպես ես ասում, սիրում եմ Աստծուն, որ եղբորդ չէ սիրում, որ կողքդ է։ Սա պարզ ավելի մանրանում է, բայց սիրելիներ, գիտեք, այսօր եկեղեցիներում մարդիկ խոսում են սիրո մասին, բայց ես սեր չեմ տեսնում մեկը մյուսի նկատմամբ։ Սեր չեմ տեսնում եղբայրների ու քույրերի նկատմամբ, որը որ ազնիվ կլինի, գործնական կլինի։ Ստեղ եղբայրն ասում է, ինչ է ասում, Եբրայեցիս նամակի հեղինակը, ասում է, ինչ արեք, միմյանց նկատմամբ հոգատար լինելով, սիրո ու բարի գործերի մղելով։ Մարդ կարա սիրի այն ժամանակ, երբ որ հոգևոր հասունություն ունի։ Տղաս, երբ որ ինչ-որ բան ա ուզում, սկսում է շռայլել այս գեղեցիկ խոսքը, պապա քեզ գիտես չէ ինչքան շատ եմ սիրում։ Ու նույնն էլ մամայի նկատմամբ։ Բայց դա ուղղակի այն սերը չի ինչ-որ Աստծո խոսքն ասում է։ Մենք էլ ենք շատ անգամներ տենց ասում, ախր Տեր Աստված, գիտես քեզ ինչքան շատ եմ սիրում, այս եմ էլի ուզում։ Երբ որ կա հասունություն, արդեն սերը ինչ ա լինում, խոսքը գնում է տալու մասին։ Ես դիմացին ինձ սիրում եմ, ոչ թե նրա համար թե ով է նա, այլ տենց եմ որոշել, որ ես ուզում եմ սիրեմ նրան ու գործեմ, ծառայեմ, գործնական քայլերով ցույց տամ սերս։ Մենք այդքան լավն ենք, որ Քրիստոս մահացավ։ Ասում է, երբ որ մենք մեղքերի մեջ դեռ մեռած ենք, Քրիստոս մեր համար մահացավ։ Երբ որ մենք թշնամի էինք Աստծուն, Աստված մեզ սիրեց եւ մինչեւ վերջ սիրեց։ Դրա համար եթե մենք էլ ուզում ենք, որ նմանվենք Քրիստոսին ու այն սերն ինչ որ ունենք, ուզում ենք արտահայտենք, արտահայտվելու այս ձևով, որ սիրենք նրանց, ովքեր որ անարժան են այդ սիրու, սիրենք նրանց, ծառայենք նրանց համար, ովքեր որ մեր կարծիքով որևիցե կերպով չեն համապատասխանում մեր ստանդարտներին, որովհետև եթե սիրենք նրանց, ովքեր որ մեզ են սիրում, նորից ինչով ենք մնացած մարդկանցով տարբերում, ոչ մի բանով սիրելներ, բայց մենք ունենք լավագույն օրինակը, որ Տեր Աստված ինքը ցույց տվեց։ Եվ կհիշեք, ինչ ասվում է խոսքը, եւ կիմանան, որ իմ աշակերտներն եք այն ժամանակ, երբ որ մեծ խաչ ունեք ձեր վզին, երբ որ աղոթում եք, երբ որ Աստվածաշունչ եք կարդում, երբ որ եկեղեցիներ եք կառուցում, այդ ժամանակ կիմանան, որ իմ աշակերտներն եք։ Ասում է, երբ որ սեր ունենաք իրար նկատմամբ։ Եվ վերջացնում եմ սիրելիներ, մեկտեղ հավաքվելը պահելով։ Այս հանդիպումների համար ջանք թափելու, որպեսզի լինենք այդտեղ։ 25 համարը։ Եվ մեր մեկտեղ հավաքվելը զանց չանենք, ինչպես ոմանց սովորությունն է, այլ միմյանց քաջալերենք եւ այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտեցել է։ Գիտեք, այս ժամանակվա եկեղեցին, երբ որ կարդում ենք, խնդիր ունեին։ Այդ խնդիրը այն անում էր, որ մարդիկ ամբողջ կյանքը սովորություն ունեին, ծիսական արարողությունների հետ կապված, սովորություն ունեին օրենքը պահելու, օրենքը պահել էին ու այդ ձև մեծացել էին։ Եվ հիմա նոր ասում է Քրիստոսն ունեք, փրկված եք,
Բայց կողքը ինչ են տեսնում, տաճարը տեսնում են, զոհաբերությունները տեսնում են, միշտ ինչ խնդիր կա, գայթակղությունը կա ինչ անելու, գնալու, նորից հետևելու ես ամեն ինչը։ Դրա համար ասում եմ դուք ինչ արեք, մեկտեղ հավաքվելը մի թողեք, որտեվ երբ որ մեկտեղ եք հավաքվում, ինչ կանեք, կքաջարերեք մեկը մյուսին, կօգնեք մեկը մյուսին ճիշտ ճանապարհի վրա քայլելու։ Դրա համար ժողովող գրքում ասում է, եթե մեկը ընկնի ու մեկը չլինի, որ ինչ անի, ձեռը բարձրացնի, վայ դրան։ Վայ նրան, որ մեկը չկա, որ ընկել է ու հնարավորություն ինչ որ մեկը իրան բարձրացնելու։ Դրա համար այնով որ չի ցանկանում մեկտեղ հավաքվել, ինքը շատ լուրջ վտանգի տակ է իր կյանքը դնում։ Հոգևոր կյանքի մասին եմ խոսքը գնում։ Եվ երկրորդը կասկածը նորից առաջանում ինչքանով է ինքը Քրիստոսին է, որտեղ սա հստակ պատվեր է, Տիրոջը մոտենալու հնարավորության եւս մեկ կերպն է մեկտեղ հավաքվելը։ Բայց մեկտեղ հավաքվելը մարդուն փրկում է։ Մեկտեղ հավաքվելը պաշտամունքին մասնակցելը մեկին որից է, մեկին չի փրկում։ Փրկում է միմիայն Քրիստոս, բայց մեկտեղ հավաքվելը ցույց է տալի, թե իմ շարժարի, թե իմ ձգտումը ինչն է, ես իրապես ինչ փափագ ունեմ։ Եթե մեկը որևիցե մեկը փրկված է ու պատրաստ է կիլոմետրեր գտրելու գնալու պաշտամունքի մասնակցելու, ուրեմն դա արդեն ինչ որ մի բանի մասին խոսում է։ Բայց երբ որ ինչ որ մեկը ալարում է ու ամեն մի առիթ է փնտրում, որպեսզի չմասնակցի, խնդիր ունեմ, մի քիչ ոտս է ցավում, մի քիչ ձանձրացած եմ, մի քիչ գործ ունեմ, մի քիչ ուրիշ սենց նման բաներ։ Ես կասկածում եմ այդ մարդու ճշմարիտ դարձի եկած լինելու հետ կապված, որտեվ այնը որ ճշմարիտ դարձի եկել ապաշխարել է, ինչ ունի, սրտի մեջ այդ փափագ այդ ցանկությունն ունի հաղորդակցվելու եղբայրների ու քույրերի հետ։ Ժողովի մեջ լինելու, այնտեղ լինելու, որտեղ որ Աստծո խոսքն է քարոզում, որտեղ կա քաջալերություն, որտեղ որ կա սեր։ Սուրբ Հոգու պարգևներն ու շնորհները, որ Տերը մեզ տվել է, որ մենք լավ զգանք մեզ, որ մենք ուզենք անենք այն ինչ որ մենք ենք ուզում։ Չի ասում տվել է բոլորի օգուտի համար, բայց այդ բոլորի օգուտը բոլորին ծառայելը որտեղ պիտի արտահայտվի։ Եկեղեցու մեջ, երբ որ ես տեղական եկեղեցու մաս եմ կազմում, եթե ես առանձին ասեմ, ես հավատում եմ ինքս իմ մեջ եմ ու վերջ, դրա վերջնական արդյունքը այն ալելու, որ ես եսասիրությամբ ասել եմ, ինչ լավն եմ, ինչքան տաղաններ ու շնորհներ ունեմ Աստծուց տված, բայց Տերը դրա համար չի տվել։ Տերը տվել է, որպես ասում է, քաջարերեք մեկը մյուսին, քաջարերեք գործերով սեր ցույց տաք մեկը մյուսի նկատմամբ, որովհետև մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Ինչու, որտեղ ասում է, ոմանց արդեն սովորությունն է։ Արդեն իսկ առաջի դարում ոմանց սովորությունն էր, որ մեկտեղ հավաքվելը չէին ընդունում, չէին ուզում մեկտեղ հավաքվեին, չէին գնահատում այդ ամեն ինչը։ Քովիդի ժամանակ, երբ որ փակվեց, հնարավորություն չունենք հավաքվելու, շատերն ասում էին, Երանի նորից հնարավորություն ունեն գալու մեկտեղ հավաքվելու, բայց այդ ամեն ինչ ինչ է, գիտեք, ժամանակավոր է, ոնց որ մի քիչ կարոտել եմ այն ընկերներից, մարդկանց, լավ, մեկ անգամ տեսա, երկրորդ անգամ տեսա, դե վերջ, հիմա ամեն Կիրակի նույն բանն է, ամեն Կիրակի նույն բանն է քարոզվում, ինչ ունեմ էլ նոր բան լսելու։ Նոր բան չեն գալիս այստեղ լսելու։ Այստեղ գալիս ենք Աստծո խոսքը լսելու, որը որ ժառանգություն ունենք արդեն իսկ 2000 տարուց ավել։ Բայց այստեղ է, որ պատրաստվում ենք Տիրոջը դիմավորելու, այստեղ է, որ մեկս մյուսի համար աղոթք ենք անում, այստեղ է, որ խոսքի մեջ ենք ճշմարտությունը ճանաչում եւ քայլում ենք այն կամքի մեջ, այն ճանապարհով, որը որ մեզ Տերը տվել է։ Հետևաբար այնով որ Քրիստոսինն է, այնով որ ուզում է մոտենա Աստծուն, մեկտեղ հավաքվելը չի թողնում։ Եկեղեցու պաշտամունքները գնահատում է։ Ու շատ եմ տեսել նման շատ օրինակներ, երբ որ մարդը դարձի եկել ապաշխարել է, գալիս է պաշտամունքին է մասնակցում, դրանից հետո նաև հարցնում ասում է, «Էլ ինչ ժողովներ ունեք, էլ ինչ հանդիպումներ ունեք, որտեղ փափագ ունեմ, ծարավ ունեմ, սա արդեն իմ նոր էությունն է, իմ փափագն է, ես ուզում եմ մասն կազմեմ այդ ամեն ինչի»։ Պատկերացեք մի բան, հիմա ճիշտ է, մի քիչ բան կլինի ասածս, բայց պատկերացեք նորածին երեխան ծնվի ու մամային ասի, դե մամա ջան, ծնվեցի, էլ всё կարիքը չունեմ, ոչ կաթի, ոչ մի բանի, ես ինքս ինձանով կապրեմ։ Չէ։ Կարիք ունետ կաթի, կարիք ունետ մեծանալու, մենք էլ որպես քրիստոնյաներ, որպես Աստծո զավակներ, կարիք ունենք մեկս մյուսի։ Համար մեկտեղ հավաքվելը չթողնենք ինչպես որ ոմանց սովորությունն է։ Եկեք աղոթենք ու խնդրենք, որ Տերը մեզ իրապես այս գիտակցությունը տա եւ այո գնանք ուրիշներին էլ քաջալերենք։
Ուրիշներին էլ քաջարել ենք հասկանալու, որ օրը մոտենում է, այդ օրը Տիրոջ գալստյան օրն է։ Եվ այս պատերազմները, այն ամեն ինչ որ լսում ենք, եւս մեկ անգամ հստակ ցույց է տալի, որ Տիրոջ օրը մոտենում է։ Եվ ինչքան Տիրոջ օրը մոտենում է, ինչքան ժամանակները չարանում են, մենք այդքան ավելի շատ կարիք ունենք մեկս մյուսի։ Եթե մեկը ասի, դե գիտես ինչ կա, մեղք եմ գործել, հիմա չեմ կարող մի քիչ լավ չեմ զգում կամ, ինչ է ստացվում, Աստծուն հերվացել ես, հիմա ավելի ես ուզում հերվանաս։ Հակառակը, երբ որ խնդիր ունես, արի։ Երբ որ հիվանդություն կա, արի, աղոթենք միասին։ Այդ ամեն ինչը բերենք Աստծո առաջ, այլ ոչ թե առանձնացեք, ոչ թե բաժանվենք, այլ միասին լինենք, որպեսզի ամեն ինչի մեջ Տերը փառավորվի եւ մեկս մյուսին օգնենք, որպեսզի օր-օրի Տիրոջը մոտենանք, որպեսզի երեկվա Արտուրը այսօրվա Արտուրից տարբերվի, որպեսզի այսօրվա Արտուրը ել ավելի հոգեպես հասուն լինի, որ չլինենք գաճաճ մեր հավատքի մեջ։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, իրապես փառք ենք քեզ տալիս խոսքիդ համար։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս Քրիստոսի համար, որով որ փրկություն ունենք, որով որ հնարավորություն ունենք գալու քո գահի առաջ, Տեր Աստված, որով որ հնարավորություն ունենք քեզ Աբբա Հայր անվանելու, Տեր, որտեղ այս հնարավորությունը որևիցե մեկը չուներ, Տեր։ Այլ միմիայն քո միջոցով, Տեր Հիսուս, միմիայն քո միջոցով, որ առիթ ունենք գալու այստեղ եւ քեզ մեծարելու, քեզ պաշտամունք բարձրացնելու, ասելու, որ դու մեր միակ միջնորդն ես, Տեր, եւ կարիքը չունենք ուրիշ միջնորդների, կարիքը չունենք ուրիշ քահանայապետերի, Տեր։ Դու մեկ ընդմիշտ որպես զո քեզ մատուցեցիր եւ քո արյամբ մեր մեղքերին թողություն ստացանք, Տեր։ Ոստի դրանից էլ ավելի ուրիշ բանի կարիք չունենք, Տեր, որտեվ ինչի որ կարիք ունենք, քո մեջ լիարժեք ստացանք։ Տեր, ներիր մեզ, որ շատ անգամներ, Տեր, էժանացնում ենք այն հարաբերությունը, որ ունենք քեզ հետ, Տեր։ Ծուլանում ենք եւ շատ անգամներ քայլում ենք այնպես, կարծես թե հույս չունենք, կարծես թե հավատք չունենք, կարծես թե մոռացել ենք, թե դու ինչ ես արել խաչի վրա։ Օգնի, որ փափագենք իրապես այս ժողովը, այս հաղորդակցությունը պահելու։ Իրապես փափագենք սիրելու եւ սիրո արտահայտումը լինի գործնական, ռեալ, կենթանի, Տեր։ Եվ այն դավանությունը, որ ունենք, ամուր պահենք։ Այն հավատքը, այն խոսքը, որ ունենք, ամուր պահենք, Տեր, որտեվ խոստացողը հավատարիմ է, Տեր, որտեվ դու հավատարիմ ես, ով Աստված։ Շնորհակալ եմ, ով Տեր, այստեղ գտող ամեն մեկի համար, Տեր։ Շնորհակալ եմ նրանց սրտի համար, Տեր, եւ եթե դեռ մարդիկ կան, ովքեր որ դեռ քեզ չեն ճանաչում, դու այցելություն արա, Տեր։ Դու այցելություն ար, որ խոստովանությամբ, դարձով գանք քո առաջ եւ ասենք, Տեր, մեղավոր ենք։ Տեր, քո կարիքն ունենք, ներիր, սրբիր։ Քո կարիքն ունենք, որովհետեւ մեղքի բերի տակ ճկռած ենք, Տեր։ Աղոթում եմ նաեւ այցելես բոլոր հիվանդներին ու տկարներին, ովքեր որ ֆիզիկական խնդիրներ ունեն, Տեր։ Դու ապաքինիր եւ դու իրենց առաջնորդիր, որ գան միաբանության մեջ միասին քեզ պաշտենք, որտեղ միմիայն դու ես արժանի ամեն փառքի ու պաշտամունքի։ Մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, որպեսզի փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։